հարավային մեր սահմանների այցի ժամանակ մենք նկատել ենք այդ խնդրի գոյությունը եւ հետ վերադարձին, այո, ազգային ժողովրդական ծառայության տնօրենին ես ասել եմ, որ պետական սահմանի մասին օրենքի հետ կապված մենք պետք է մի հատ նորից նայենք ոնց է կարգավորվում եւ հիմա խնդիր առաջացել եւ կարծում եմ դուք էլ հնչեցրեցիք, որ պարոն Մանուկյանը երբ որ գրավոր կդիմի ազգային ժողովրդական ծառայությանը կապված նոր կարգավորումներ այդ սահմանային պետք է համապատասխանի պետական սահմանի մասին օրենքի պահանջներին եւ կարծում եմ պարոն Սիմոնյան, որ այդտեղ էլ մենք անելինք հուլը արսակուրտից հետո կամ դրանից առաջ գուցե աշխատանքային մի ընթացակարգով նայենք պետական սահմանի մասին օրենքը խնդիրները լուծումը նոր առաջացած մեր սահմանային խնդիրները թե ոչ։ Շատ լավ, հաջորդը Գիվելյան Գաբրիելյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախագծի հետ կապված ասեմ, որ հույսով եմ միջով երկրորդ ընթերցում կհասկանամ, էլի։ Մենք ամեն ինչ չեմ հասկանում խնդիրը որն է եւ ինչի համար է։ Պարոն Սիմոնյան, ես մի քանի հատ հարց հնչեցնեմ, այս հարցերին հստակ այն համար, որ չեք կարա պատասխանել այդ հրապարակային, խնդրեմ հետագայում, որ գահված գաղտնիության ռեժիմից այս հարցերին անդրադառնանք, էլի, հետագայում։ Առաջինը հարցս հետևյալն է. հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգությունը ապահովելու ինչ միջոցներ են ձեռնարկվել Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայության կողմից, խոսքս մասնավորապես Բակո Սահակյանի, Արկադի Վուկասյանի, Արայք Հարությունյանի մասին եւ դրսրայք կապած ինձ հետաքրիր այս մարդկանց տիկնազորը որտեղ է։ Երկրորդը հետևալի մասին է հարցս, ինչու չի կանխվել Դավիթ Բաբայանի որպես պետական գաղտնիքի գրողի փոխանցումը Ադրբեջանի անվտանգության պետին։ Երրորդը, օպերատիվ հաշվարման նյութեր ոչնչացվել են, երբ, որտեղ, էվակուացվել են Հայաստան, երբ, ԱԱՀ-ի անձնակազմը երբ էր մեկը Ղարաբաղի տարածքը, Լեռնային Ղարաբաղի ԱԱՀ-ի ժամանակը ըստ իսկ է կարևոր այլ մինչև սեպտեմբերի 19-ը, թե սեպտեմբերի 19-ից հետո։ Եվ վերջին հարցս, որ Ղարաբաղի ազգային անվտանգությունը ունեցել է պետական ապարատի էվակուացիոն պլան, եւ եթե ունեցել է, ապա ինչ այդ պլանի հետ, զուտ թղթաբանության հետ նկատի ունեմ, ինչա արվել։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, եթե պետք է պատասխանեք, պարոն Սիմոնյան, ես նիստը կփակեմ։ Եվ նման հարցադրումները միայն փակ նիստում ես թույլ կտան, որ ինչ ասեմ։ Պարոն Գաբրիելյան, դուք պնդում եք դա։ Ես չեմ, որ ասեմ, որովհետև այս օրինագծի հետ չի առնչվում, բայց ձեր հարցադրումները լեգիտիմ են եւ պահանջում են։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն իստը չեմ փակում, դուք որոշեք ոնց եք պատասխան փնտրում։ Այս պահին առնվազն այս հարցադրումներին ես պատրաստ չեմ անդրադառնալ, պարոն Գաբրիելյանն էլ նաև հարցադրման մեջ հնարավորություն տվեց հետագայում քննարկումների, եթե սա եզրափակիչ ելույթ է, ընդհանրապես մի հարցի առաջ։ Լավ, շնորհակալ եմ, ուրեմն։ Այն խնդրում։ Խաչատրյանը խոսեց, Գեղամանուկյան, խնդրում։ Արձանագրում եք մի կարևոր բան, այսօր գործող պետական սահմանի մասին օրենքը եւ իրավիճակը դիցուք տավուշում իրար հետ չհամընկնող իրավիճակներ է։ Այսինքն օրենքից դուրս ռեժիմ է գործում եւ բնականաբար արժի քննարկել։ Խնդիրներ կան։ Նույն Շիրակում բնակիչների, գյուղացիների, վարելահողերի հետ կապված բազմաթիվ տարիներ խնդիրներ են եղել, բայց ուղղակի այս արձանագրումը կատարենք, հետո ավելի մանրամասն արդեն գրավոր հարցերի մեջ տեղեկություններ կստանանք։ Պարոն Մարկյան, ես առաջարկում եմ, որ մեր փորձագետ Արտակ Հարությունյանի հետ պետական սահմանի մասին օրենքը մի հատ բարձրացնենք եւ ազգային ժողովրդական ծառայության իրավաբանական ծառայության հետ սկսենք աշխատել։ Իրոք էլ խնդիրներ կան, աշխատենք եւ եթե գտնում ենք դրանց ապագայի համար շատ կարեւոր իրավակարգավորումներ, գանք այդ եզրահանգման։ Եթե չեն գտնենք, կշարունակենք, որտեղ այնտեղ ժամկետային մենք ես գիտեմ, որ այդ օրենքը նաեւ հստակ ժամկետների համար է նախատեսված եւ հստակ իրավակարգավորումներով։ Բայց կաշխատենք։ Զուտ փորձագիտական մակարդակով ինչ որ փորձենք կառույցների հետ ճշտենք այդ խնդիրները։ Շատ լավ։ Ելույթները ավարտվեցին։ Ես որպես հարակից զեկուցող ասեմ, որ նորից կարծում եմ, որ տվյալ նախաձեռնությունը շատ կարևոր է, բայց արձանագրում եմ ուզում անեմ, որ պարոն Խաչատրյանը մի երկու հարցի մասին շեշտադրումներ արեց քաղաքացիության հետ կապված, նաև մի հարց կար, պարոն Սիմոյան, ձեր եզրափակիչ երթուն կխնդրեմ հնչեցնեք, խոսքը վերաբերում է օպերատիվ ծառայողներին, թե խոսքը վերաբերում է ընդհանրապես ազգային ծառայության ամբողջ համակարգին, ասինքն
ոչ օպերատիվ ծառայողները նորից հանդիսացել են նաև ազգային ապահովության ծառայության աշխատակիցները։ Նրանց վերաբերվելու տվյալ իրավակարգավորումը, նրանք այդ կադրային հմտությունները, անհրաժեշտությունը այս օրենքով կարգավորումա, թե չէ, այդ հարցի պատասխանն էլ եզրափակիչ ելույթում ասեք, որպեսզի հստակություն մտնի, որտեղ բարձր հրամ կազմ, միջին հրամ կազմ, դուք տալիս եք, թե որը ինչ կարգավորում պետք է ունենա, և 25 թվականի մինչև հուլիսի 1-ը հստակ նշված է, որ խնդիրը պետք է ստանա իր վերջնական լուծում, և դրանից հետո արդեն օրենքի տվյալ պահանջը սկսում է բացակայել, և բոլորին տրվում է հնարավորություն օգտվել այս իրավակարգավորումից մինչև 25 թվականի հուլիսի 1-ը, եթե ճիշտ եմ հասկացել։ Կարծում եմ, դա այդպես է, դուք եզրափակիչ ելույթում խնդրում եք այդ մասն էլ հստակեցրեք, որովհետև գնալու ենք արագ ռեժիմով, վաղը կարծում եմ արտահերթ եթե լինի, օրինագիծ է կսկսի մտնել առաջին, երկրորդ ընթերցում, և մենք կարգավորումը շատ արագ պետք է ունենանք։ Շնորհակալություն, նորից պնդում եմ, որպեսզի կողմ քվեարկենք տվյալ նախաձեռնությանը։ Միան եզրափակիչ ելույթի համար ձայնը տրվում է ձեզ։ Շնորհակալություն, պարոն Քոչյան, նախ շատ շնորհակալ եմ շահագրգիռ քննարկման համար և ֆիքսված երկու հարցի հետ կապված։ Ձեր վերջին հարցը, այո, օրենքում ձևակերպումը տրված է այնպես, որ այս հնարավորությունը իրավական վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայությունում պաշտպանություն զբաղեցրած բոլոր անձանց կոնկրետ օրվա դրությամբ։ Ես կցանկանայի նաև անդրադառնալ պարոն Գաբրելյանի բարձրացրած քաղաքացիության մասին հարցին, և ընդհանրապես ընդգծեմ, որ ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին օրենքի 14-րդ հոդվածը, պարոն Գաբրելյան, հստակ ֆիքսում է ծառայության անցնելու համար ներկայացվող պահանջները, և առաջին հերթի պահանջներից է Հայաստանի Հանրապետության քաղաքացիության առկայությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, միջև քվեարկություն ասեմ, որ այսօրվա մեր նիստին մասնակցում են նաև Սլավոնական համալսարանի պրակտիկանտները։ Շնորհավորում եմ ձեզ առաջին մասնակցության համար, ձեր քաղաքական, հա, մեր հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ տվյալ նախաձեռնությանը, խնդրում եմ քվեարկել։ Կողմ, դեմ, ձեռնպահ չկա, անցավ միաձայն, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ։